Քեզ լարվել չի կարելի։ Հանգիստ եղեք։ Մակարը կգա։ Կգա ու բացատրություն կտա։ Լավ, բայց ուրա, ինչի՞ չի պատասխանում։ Գերալ, դու ինձ հաշվետու չես։ Դու ինձ ես հաշվետու, ինձ։ Ում։ Քեզ։ Նարեն փոխվեց ինձ անից, որովհետև ուզում էր ձեզ երջանկացնել, որովհետև ուզում էր պայլաների ընտանիքին չթողնել անցնալեք։ Ու քանի դեռ Նարենն իր երջանկությունն ավայելում Սևանում իր ամուսնուհուկ։ Էլի Սևանում։ Ուր ես գնում։ Սևան։ Թե առաջին մարդն եմ, ում մոտ փորձում ես ռոմանտիկ տղա խաղալ։ Նարա, ես կյանքում չեմ խաղալ։ Երթում, այսօր, Armenia TV-ի եթերում։